Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք, ես լավ եմ և իհարկե ինչպես միշտ նույնը ձեզ եմ ցանկանում, հուսամ, որ դուք նույնպես լավ եք և շարունակեմ այսօրվա հրաշք վլոգս։ Սիրելիներս, խնամքս ավարտեցի, դուրս եմ գալիս, տեղ եմ գնում, շատ հաստ շերտով արևապաշտպան եմ քսել, մի հատ պոմադա եմ քսել, որովհետև շատ ցուրտ է շրթունքներս կարաճաքի ու գնում եմ այսօր էքսկուրսիայի։ Սա էլ իմ այսօրվա լուքն է, հա, այսպես կոչված։ Շատ վատ է երևում իհարկե, մի քիչ միջանցքը հավաքված չէ, բայց ոչինչ, ես մի հատ սիրուն ձեզ ցույց կտամ։ Ծպոկներիս գույն կուրտկայիս հետ արև է բացվել, այդտեղ շագանակագույն գլխարկում եմ, վայուսակիս հետ ես ազում, ձեռնոցներս խնդրեմ, ու ուշեմ, նայք, շատ գեղեցիկ արև է բացվել եղանակ, ասում եմ ցտեսություն կվարտիրային, այսօր ամբողջ օրը դրսում եմ լինել։ Ավոր ջան, թե ես ինչ ցուրտ է, եկեք, ես ինչ ցուրտ է, ահա ոչ ինչ էլ տոսալ հնարավոր չի, այնպես որ Վերանից բացում եմ, մի անգամից ատամներս սարճում է, մինուս 14, մինուս 15 գրադուս է, արևն էլ մի կողմից գրացինք։ Այսօր որոշել եմ իմ շատ սիրելի հետևորդներին մի քիչ ուրիշ ուղղություն տանել, մի ուրիշ էքսկուրսիա է, ձեր համար գեղեցիկ տեսանյութեր եմ նկարահանել, իհարկե մարդիկ ինձ կհասկանան, ովքեր սեր ունեն այն վայրերի նկատմամբ, որտեղ որ ես եմ եղել, գիտեք, որ միշտ մտքիս մեջ եք եղել այդ նկարահանումները կատարելիս, հատկապես երկու հոգի, որ անընդհատ ուղեղումս են եղել, որովհետև գիտեմ, որ որտեղ գնում եմ, այդ ամենը իրենք էլ են շատ սիրում, այսպես գեղեցիկ, երջանիկ օր է իմ համար, ձյուն, ձմեռ, աշխատանքային չէ, դուրս եմ եկել, սիրում եմ էլեկտրիչկայում սենց գեղեցիկ տեսարաններով գնալ, մոտորումներով, անընդհատ դեմքից ժպիտեր, չգիտեմ ինչի է սենց ոգևորվել, գնում եմ էքսկուրսիայի։ Դոմ Սլավա Զայցևա։ Դոմ, այսինքն ինչ է արել, դե երևի իր գործունեությունն է եղել։ Նայեք ժողովուրդ, մի հատ սիրուն փողոց եմ, դուս եկեք ինչ թազա սիրուն, թազա չէ, հին շենքերն են, ինչպես միշտ ձևավորված, գնացինք, Մոսկվայում ենք։ Սիրուն փողոցները Մոսկվայի, ով ինչքան ուզում է փնովի այս քաղաքին, այս պետությանը, իրեն փողոցները, հնությունները շատ սիրուն են։ Ժողովուրդ, եկել ենք Ապտեկրսկի, ինչա կոչվում, Ագարոդ, մուտքը այս տարի սաղ մանդարին է, ինչ ապելսին է ամեն տեղ, ինչ որ այա, մուտքը գնացինք Ագարոդում ման գանք, պետք է որ սիրուն լինի, այստեղ առայժմ խանութներ են, պետք է որ լավ լինի, եթե մուզիկա չլինի, ես զապիսով կթողնեմ, եթե կեղնի, մուզիկա խանգարող, YouTube բլոգում այլ ընդհատ, մեկ սիրուն են ձևավոր է, так, пошли, գնացինք, լավ, գերով, նոսները բրենդային, ուրիշ տեղ տեղ չկա, սաղ փակած է, հանած է, մեկ ինչ սիրուն է, տես բաներ էլ կա, գնացինք, որտեղ ենք գնում, հա, конечно, ты ինձ ինչ սիրուն է, ոնց որ сказочный սад լինի, մեկ ինչ սիրուն, ձմեռ, սիրուն, գեղեցկություն, ստեղ հեսա տոմսարն ենք, պետք է գնանք երևի, չգիտեմ այսօր, мороженое 18+, կաֆե, нам только этого не хватало, тик, սենց փակ տարածքի մեջ, մամա дорогая, էդի է սյուզ երևի, այսքան պետի ֆրֆրանք, նա ինչ սիրուն է տարածքը, գնացինք, так, ճիշտ է զիմայա, բայց все равно տերիտորիան սիրուն է, գնանք ներս, տեսնենք ինչ կա չկա, ասում են ամառը այստեղ սիրուն ծաղիկներ ա լինում, իսկ հիմա միայն այսպիսի յոլկաներ են մնացել, ու մի փակ տարած գնանք տեսնենք ներսում ինչ կա, գեղեցիկ ծառեր են, ոբշեմ, ոչ է տոքր, այսի բանը, ոնց է չորած եղեղ ծաղիկները վրին ձյուն անստե, գարտեզիաներով էր տեսել, ձմեռային շապկաներով տեսեք ժողովուրդ, ապսոս չիխի չեն պատեք ժողովուրդ, տրաֆարետներով դրածա գրածա որտեղ ինչ բույսեր կա, բայց սաղ ձյան տակ է, հիմա գնանք ներսինը նայենք, համարն է կգամ, դրսինը կնկարեմ ձեր համար, գնացինք, սիրուն տարածք все равно։ Ողջույն բոլորիդ, ինչպես եք սիրելիներս, ես լավ եմ և իհարկե հուսամ, որ դուք նույնպես լավ եք, այսօր վլոգը շատ հետաքրքիր է լինելու, դուք տեսնում եք, որ ինչ գեղեցիկ վայրում եմ, ուզում եմ նաև այս գեղեցիկ բուսականությունը ձեզ ցույց տալ, այսօր ամբողջ օրս տրամադրել եմ ձեզ, մեզ և իմ վլոգին, եկել եմ ուրեմն Ապտեկրսկի Ագարոդ называется, այստեղ ամեն ինչ նկարահանել եմ, այս պահին այստեղից դուրս ենք գալիս, գնում ենք հաջորդ հարկը, այնտեղ ուրիշ վիտրինա է դրված, մի խոսքով այսօր ստեղ եմ լինելու, վլոգս այսպիսին է լինելու, ամբողջովին ձեզ եմ տրամադրում, նկարահանում եմ, ցուցադրեմ։ Ու նաև ես շատ զարմացած ու հիացած,
Այս ծաղիկների, բույսերի գեղեցկության երկրում աշխարհում այսպես հիացած ձեր համար վլոգ եմ նկարում, սիրելիներս։ Որ ձեր համար ընտիր ինֆորմացիայով, նայ կոֆեի ծառա, ընտիր ինֆորմացիոննի կոֆե արաբիսկի։ Ծառը տեսեք ոնց է, ինչպիսին է։ Այս մեկ արխիդեայի ծառ։ Այստեղ ինչ կա, բնական է, մենք խիղճվում ենք, շոքից եկել ենք ձմեռային կուրտկաներով։ Նայեք, այստեղ կաց արխիդեաները ինչ սիրուն է։ Արանժերեա կոչվում է զալը։ Այն վերևը բանանա, Սյուզ նայի։ Գիտեմ։ Բանանա։ Բասի։ Հələ ես մի հատ բոլ նկարեմ մերոնց ցույց տամ։ Մի խոսքով որն է, էսի չէ, սա կոֆեի ծառեր են։ Նայեք, էսի։ Սա կոֆե է, սա հենց կոֆեի ծառեր են, պտուղ չկա տված երևի, հələ սեզոնը չի։ Նայեք, բայց այս ծաղիկները с этого. Пышное растение, и тут все образцы нарисованы, а вот тут еще сами по себе они то, что բնականից կան։ Հենց որ վերանները բանալում, իրանք խոփ փակվում են։ Նայեք, գնում ես ֆիոլետովի ծաղիկները, բրևոդան ինքն էլ է սիրում այս գույնը։ Հենց մեջը մի բան անգնում, փակվում են։ Ասենց, դերս ինչ տակիր է, դեռ շատ սիրում։ Կադրում է տոսնում ես, նոր սիրում երևում են իրանք։ Но все-таки природа какая красивая, да, шикарная, смотри. Эти маленькие же тоже такие же, фиолетовые. Смотри, они Зранг. Да. Эти тоже? Нет, они не такие, получается. Такие просто кувшинки. Йорк. Может, ваханым են, ինչ-որ մի բանով կպնես, կվռնեն։ Կարող է բռնել։ Վռնեն մնամուստ է։ Смотри, շերը։ Ասրանցից տեսած եմ։ Նայեք, ժողովուրդ, ես հատուկ ձեր համար։ Գնանք եսա բանանովի ձերիվում սնիմայում եմ։ Ատամ մոխ, ինչ ասեցի, լացող մոխերը։ Տեսեք ոնց է ջուր թափվում իրանցից։ Նայեք արխիդեաների քանակը, որակը։ Ստեղ մեծ պալմաներ են, շոքից մեռանք։ Ինչա բանանովի պալմը, да, где-то были? Անանասովի, բանանովի։ Նայեք ինչ հետաքրքիր է սա արխիդեաները։ Որն է, էսի։ Դեռ կոկոսովի ձերիվ, там կոկոսներ չկա, որ են դեռ երևի շուտ։ Դե նայեք էս ինչ հրաշքա։ Ինչ է կոչվում։ Ցիտրանելա։ Пожалуйста։ Արխիդեայի սիրահարներ բոլորիդ համար։ Մի խոսքով փակ տարածք է, այստեղ հաճա։ Сейчас. Вот. Папайя. Урес папайя. Подождите, жовт. Են մեկ մոտիկ ասում եմ, плоды даже есть там. Спасибо, որ նկատեցիր կյանք։ Тут, вот же написано папайя. Надо сначала вниз смотреть, потом... Миллион видов орхидей. Ծառերից կախած ունեն, ծսենց, вообще շикарная красота. Կեցավ բնական բույսերը, ոչ մի բան արհեստական չի։ Անանասները։ Նայեք ոնց է, ճեցրածինքնի կաշուճկեքի մեջ են, հլը։ Քիչ են, այս տանը ցանել է, ուղղակի չմշակեցի չորացավ։ Էս ինչ բույս է, հլը նայի։ Էս ինչ ապրենել բանա, բոլոմը գցրել։ Конечно, ее трогать нельзя вообще. Ֆիկուս։ Նայեք։ Շիկարդոս։ Շնչում ածխածու գազավա։ Նայեք ինչ հետաքրքիր տեսականի կա օրխիդեաների։ Что там? Нет. Я ушел в джунгли за орхидеей, вернусь на закате. Охотник, смотри, какая красота. Финик. Где? Это финик. Вот этот? Вот этот большой, который? А, вот написано. Финик какой? Здесь была выставка орхидей. Բոլ արխիդեաներ, պատերից է հետ կախած, սիրում ձևավորած, սի մեծ աշխատանք այսքանը գիտես տարած։ Այստեղ կա ուրեմն բանանի ծառեր կար, բանանները կախված, պտուղները տված, գնանք նկարեմ, տեսնեք։ Էդ էլ նայեք ինչ արխիդեաների տեսականի ավոկադո։ Дерево авокадо, наверное. Ой, поезд мне от орхидея цвет кахват. Все с дерева авокадо. Вот она, у меня дома росла, она небольшая была. Только без плодов. Авокадо. Вот это авокадо, вот она. Да, и тут где-то бананы я видела на деревьях. Хотела зафиксировать, что-то не могу.
Պրոստը։ Ապեць եկանք ստեղ, կոֆեի ծառերը ցույց եմ տվել, սրանց ես ձեզ ցույց եմ տվել, մնաց չեմ գտնում բանանները, որտեղ նկարեմ։ Ոտ ժողովուրդ բանաններն եք թա վերջապես։ Այն որ հես են, հնայ կադրիս մեջ տեսքոն է, վիդիշ։ Ես մեր անել ոնց տես։ Բա ես աշկերս չռել եմ, նայել եմ, էլ հնար չկար։ Նայեք ինչ սիրուն է, ինչ մեծ տերևներ ա կյանքումս, ես բան չէի պատկերացնել, ասես լեն մեծ տերևներ տեսնենք։ Ու բնական։ Տենում եք ինչ սիրուն տեղ եմ եկել այսօր ժողովուրդ ջան, գնացինք հաջորդ վստվկա։ Կանի եմ է ասել ինչ գեղեցկություն, ա չես կարում թողնես դուրս գաս։ Նայեք ինչ սիրուն ա, ամեն ծառը, ամեն տերև։ Որտեղ էլ մի ասես, հեսա բանաններ չարչարվելով ներքևից էինք նկարում, նայ։ Նելուրա չէ։ Հեսա, բնականը ինչ սիրուն։ Կողքդ կանգնած ես, ոնց չես տեսնում, նայեք, պատալոկը ձյուն անստած, բայց դե ներսը էփոց խաշոց, որտեղ պետքա ջերմաստիճանը ապահովվի դե։ Նայեք ինչ գեղեցկություն ենք գտել ժողովուրդ ջան, սենց շենքի մեջ այս ամեն ինչը կահավորած, կարգավորած այսպես աշխարհի ամենամեծ ծառերն աստեղ։ Այն ներքևում էինք մենք, այսպես նոր բարձրացանք ստեղ, շարունակենք։ Տեսեք կակտուսների, կակտուսազգիների վստվկա է, թող չի խանգարում, թող սենց նկարեմ, մուտքը, նայեք ինչ բոյով կակտուսներ հլես ծառերին։ Նայեք գեղեցկությունը, հլա են բոյով կակտուսը նայեք, մինչև ուրա հասնում բոյը, նայեք, խնդրեմ, ասում եմ այսօրվա օրս ստեղին եմ նվիրելու, նայեք ինչ առողջ, առատ, ձևավորած, կազմակերպած բուսականությունը, շատ սիրուն, դաժե կարող է երկու մասի բաժանեմ, նայեք, այնտեղ են, մենք որ փողի ծաղիկ ենք ասում, այդ ծաղիկներից է դրած, նայեք, ինչ բունը հաստ, սիրուն, մի խոսքով էլի ժողովուրդ ջան, ասենց գեղեցկություն, ես չէի պատկերացնում, որ Մոսկվայից այստեղը ձմեռվակ ես ինքը տեսնեմ, այստեղ բավականին ցուրտ է, ամեն սենյակ յուրահատուկ ջերմաստիճան է ապահովված, ամեն սենյակում, այսենց այս բույսերը, այսպես բոլորը ժվո են, ոչ մի հատ արհեստական բան, Արանժերեան ամբողջությամբ այսենց գեղեցկությունը, բույսերը վերևից, նայում ենք, անցնում ենք բույսերին, ինչա գրած, դրեկանը դրա կա, թե դողոցակա, ինչ էր գրած չտոգեցի, նայեք ինչ հետաքրքիր բույսեր կան։ Ինչ խանդրվում, ինչ ջրթվում աստվածեղը բանի, что там было, մի խոսքով գնացինք առաջ, այստեղ բոլոր կակտուսների կակտուսազգիների տեսականի է, նայեք, այսքան բարձր, այս ամբողջը կակտուսներ են, տեսնենք այստեղ ինչեր կա, այստեղից սկսեմ, վիտրինաներով ասկաս, առանձին ձևավորումներով, նայեք ինչքան կակտուսի տեսականի կա։ Я попала в рай. Բույսերի սիրահարների համար է այսօր վլոգս։ Առաջ խավորտիա, հա, все виды алоэ, искаканից էս ինչ սիրուն են, все сорта. София, алоэ вера. Ուրա վերան, София Нова. Вера, по-моему, вот это вера. Вера. Вот это? Да, по-моему, вера. Վերան էսի կեղնի, այնի, այդի նմանա, էսի Софիան կլնի, հլը նայեք ինչ հետաքրքիր են, այսա ալոյի տեսակները, սրանց նայեք, գնացինք շարունակեմ, հլը ալոյի տեսականին հոչի վերջացես սաղ, նայեք, բայքու, ահա, որ շատ է, անցանք շարունակական, ուղղակի անհնար է յուրաքանչյուրի մոտ հատ առ հատ կանգնել նկարելը, ես էլ չեմ ամեն ինչ բան, որ ասում անասլաժդացը լինում հասկանում բան, բայց դե կիսվում եմ, համ ձեզ հետ, համ հետո ես լշտո կնայեմ կոնե այդպես կհագենամ, բայց ձան ենցա որ պետք է աչքով տեսնես, սա էկրանի տեսնելով չես կորա հիանաս, շատ շքեղություն է, նայեք ինչ բոյով կակտուսներ են, Կան մենակ վիդեոներ եմ անում, մենակ նկարներ կարելի էր նկարահանել, զարդարել են նավագոտնի, այդտեղ չեն թույլ տալիս մտնենք երևի։
Тут կակտուսը։ Կակտուսների սեմեստվան, նայեք։ Ամբողջը կակտուսներ են, չգիտես որի վրա կենտրոնանաս, որի վրա չէ։ Ամբողջ տեսականին շատ սիրուն է, ներս չեն թողնում։ Ես այստեղից ես նայում ենք, նկարահանում ենք, ասում ենք։ Զվանամուտքը նկարեմ, ամբողջ պատը սա բնական բույսեր են, գեղեցիկ է, ում ինչ հետաքրքիր է իհարկե, մարդկա հետաքրքրում է, մարդկա չի սիրում, նայեք ինչ գեղեցկություն է, հետաքրքիր բույսեր են։ Գնանք շարունակեմ, ես ինձ մի թեթևակի ցույց տամ, այստեղ թեկուզ ակվարիումների մեջ են, բայց բոլորը բնական են։ Բացի այդ գորտուգել գազաններից բույսերը իրենք բնական են, ինչպեսի որ պետք է լինեն, անհասնական ոչ մի բան չկա։ Գրիլը սնկել են։ Փոքրիկ ակվարիումների մեջ այսպես օրինակները տված են, բայց դրանք ջրիմուռներ են երևի, ջրի մեջ աճող բույսեր են, ակվարիումը մեծա ջրերով լի։ Այսպես ասարկած, ներքև տեսնում եք ֆուտբոլով, բանով, ես մեջը երևում եմ, շարունակեմ մնացածները ցույց տամ։ Սիրում են այս ազգալացվեն առաջად։ Այստեղ նայեք խոչներից էր Սերի գնում է։ Ես կստեղ ավելի տնակայի պրտեսես ձևավորած, շատ սիրում, պրճումները, շատ փոքրիկ ակվարիումներ են, 20-20-ի վրա պատկերացրեք, սրանք լացող ջրիմուռներ են երևի, ես ինչ են կոչվում չգիտեմ, գեղեցիկա շատ, այսպիսին է, այսօր մինուս 14 գրադուսը ծուղտա, բայց նայեք իրան ինչպես են ջերմասնջանը անպայմանավորված է, այսը շատ մեծ է, որ ասում եմ ծախսա շատ մեծ գեղեցկություն ամբողջ աշխատանքը они все равно искусственные. Ну, животные, да, игрушки, а остальное нет. Они же не такого размера. Да? Нет? Живой? А вы что? Я думала, что... А может из-за того, что он в воде поэтому двигается? Да, качественная игрушка, да. Ну там мелкие были, они все... Сниму, я отойду, не буду мешать. Вообще красота. Este păsările ar trebui acvariumele meceno, ok? Ջրային բույսեր են։ И тут есть игрушки. Я потом поняла, что они реально это. Знаешь, кто-то живет. Может быть, да. Звук такой не. Ну да. Сухой. Он, скорее всего, где-нибудь А, да, что-то двигается. Мягкий антоник, меча, вора, телефон не разрешает мне вот это с ним. А, вот, Nike Jerry Match. Корея Ереви. Это что, ящерица? Да. Вот. Вот видите, в кадре прям вообще виднее. Я не знаю, кто он, но я боюсь. Он боится нас, видимо. Вот это в воде, а этот забыла. Смотрите, вот в кадре как красиво. Он сюда идет. Иди сюда, посмотрим. Хорошенький. Угу. Хвост у него еще такой толстый. Угу. Да. Может, в воде поэтому такой толстый? Нет, это не в воде, это сухопутный парень. Там нету воды? Нет. Вы на канал Салоничный. Черт, городскую мапу. Сегодня Герия Привет, меня зовут Пряник. Я в отпуске, был такой, наверное. Он ушел, а здесь кто? И это тоже в отпуске. Так я в аквариумах. Тут тоже, наверное, не в отпуске, но и не на месте. А вот он, вот. Видишь, в кадре, смотри в кадре между камнями и посмотри там. Он просто такого же цвета, как и камни. Все. Дальше пошли сюда. Смотрите, привет, меня зовут Блинчик Филимонович. Блинчик Филимонович, привет, Блинчик. Привет, давай поздороваемся. Давай, он же живой, смотрите. Вот Лява, как говорит. Видите, он со мной не хочет разговаривать. 22 градуса. Да, конечно, будет. Ага, сейчас, собака. Эй, Блинчик Филимонович. Ай, Лимонович. Блинчик, Лимончик.
Блинчик, смотри сюда. Филимончик. Ну, давай смотри. Ага, смотрит, двигается, главное. Ой, мама Джан, сейчас остайся. Вот, идем дальше. Там такие же кусты все равно красивые. Идем вот этот вот. Оранжерея номер 2. Тут субтропики. Наверное, куртку одевать надо. И мы пришли. Чудеса чудес. Сейчас все сниму. Տեսեք ինչ գեղեցիկ, այսպես գեղեցիկ տանիքի տակ ամբողջովին այնքան հեռու գնալու ենք այս ամենը տեսնենք ինչ է այստեղ նայեք ուղղակի գեղեցկություն, ուղղակի հրաշքություն, նայեք այսքան մոտիկից ես ինքնին դեպս չէի какая красота. Сейчас подойди поближе, посмотри, как красиво все. Какие же они шикарные. Золотая рыбка, скажи, пожалуйста, когда мы разбогатеем, а? Дай нам здоровья и немножко денег, и немножко ума. Это будет наше богатство. Верно же? Главное сначала. Там же золотая была. Вот золотой, вот золотой. Вот золотой. Красный, наверное, было. Вот золотые красотки. Спасибо, Сарка, за жабовочку. Грацик, я что бы сердце жамарный. Сейчас это կնկարեմ հեսա, ուրեմն արխիդեայի սիրահարների համար կախովի նայք ոնց են արխիդեաները աճացնում են քելմերներ կտրելով, ծաղկամաններ են, արմատները սրանց պիտի այսենց ազատ լինի։ Տեսնում եք կախովի այսենց սիրուն ամբողջ արանժերյան ձևավորած է, այստեղ այդ խիշնիկներն են դրված։ Իմ ձենից երևի սա ժողովուրդը նադայել են եղել արդեն։ Այս է ջրի մեջ։ Տեսեք օդից կախված ինչ հետաքրքիր է, ձևավորած բույսերը տերևներով փակված։ Տեսնում եք, չգիտեմ ում համար հետաքրքիր կլինի այս ուղղակների տեսարանը ում համար չէ։ Այն բույսերը, որոնք մենք տանն ենք աճացնում, փաստորեն ինչ-որ մի երկրում սրանք համարվում են դրսի բույսեր։ Տեսնում եք։ Հետաքրքրություն, գեղեցկություն նրանքոսից ջուրն ունի, դրա համար շատ ջրում մոտի բանում։ Այսպես ջրի մեջ է ամեն ինչ այստեղ, նմանքանից։ Կտերներ են, կտերանմաններ են, նայեք տերևները։ Շատ սուրտ աստեղ խոնավ ամի տեսակ։ Այս արխիդեաների տեսականի։ Здесь светло-подает мне показывает. Очень сиренькая на розовый. Чуть-чуть выставляется все так. Ну, гнатик. Այստեղ տեսնենք ինչեր կան, այս կողմից էլ նկարեմ։ Ձկները են սկզբին ասում էին, հեսա եկան ստե ոսկե ձկնիկը հետևից եկավ։ Երազանք պահեցինք նրանք ինչ կտա մեր համար ոսկե ձկնիկը։ Ой, пальмы какие-то красивые, այստեղ սերմերով, մանով, հələ նայ։ Սես ինչ հետաքրքիր բույսեր ա նայեք։ Դրա ծավալ են, հա։ Պամերոպս, պրիզեմիստի։ Տեսնե իրանց տերևները, մեր համար դեկորացիա գեղեցկություն է։ Այստեղ բոլոր աստենյաների անունները գրված են, դավալյա, ձևավորում աներսում ուղղակի գնացի շարունակեմ։ Ող մարդեր, Վարդաստան եկանք։ Այստեղ այնպիսի ջերմություն ապահոված, որ ծաղիկները պետք է ծաղկեն։ Հատուկ տրամադրություն, լուսավորություն, զիմնի սակ цветущий։ Ой, այս ամեն ինչ արհեստական չի, լրիվ բնական է։ Азалия. Вот, посмотрите, какие цветочки у азалии. Спитак, зеленый хуск. Это просто рай. Նայենք, ծաղիկներին, իրենց անուններին, գեղեցկություններին։ Այս կողմից երևի պետք է սրանք արխիդեայի թե ինչ տեսականի կա, չեմ կարող ասեմ, նայեք ինչ հրաշք են։ Նայեք ինչ է գրված։ Պամելա։ Ու իրան պտուղները, փոքր տեսակն է սորտը։ Սենց մանր պտուղներ են։ Տեսնում եք ինչ հրաշք այգի եմ եկել ձեր համար։ Նկարեմ ժողովուրդ ջան։
Այսի մեզ չէ որ բույսերի արմատներ ա ոնց որ։ Եվ ինչ որ այ անստեղ էր քնելա քարերով, հարյով սիրուն ձևավորած։ Ժողովուրդ հոգնեցի, բայց այնքան մեծ գերհաճույք ստացա չեք պատկերացնի։ Տին, այն վաղ դուրս չեկավ նկարի իրան, հələ սակ աչկերին նայի դու սրա, հələ աչկերին, հələ Սիրելիներս այսօր այսքանը ավարտում եմ վլոգս, հուսամ բոլորի դուր եկավ, հաճույքով կդիտեք այս մի խեղճ ու կրակ թզենին առանց տերևների այդտեղ որպես դեկորացիա դրված էր նկարահանեցի ուղղակի մեր մոտ թզենիները գեղեցիկ տեսք ունեն։ Ավարտում եմ վլոգս, գնացել ենք մի տեղ նստենք, հաց ուտենք, մենակ չի ինչպես հասկացաք, ընկերուհուս հետ էի, հետաքրքիր կադրեր, շենքը այնքան գեղեցիկ է, ասես ոնց որ Մոսկվա չլինի, չգիտեմ ես որտեղն է, Պրոսպեկտ Միրա նույն փողոցն է, ճիշտ է։ Այսպիսով մի թեթև զրուցեցինք, նստեցինք ու արդեն երեկոն վրա հասավ։ Գեղեցիկ տեսարան եմ նկարել ձեր համար, գեղեցիկ մայրամուտ եւ իհարկե կխնդրեի, որ եթե ձեզ դուր են գալիս իմ վլոգները, եթե դժվար չէ, կարող եք գրանցվել, սեղմել զանգակոճակին եւ ունենալ ամենամեծ հնարավորությունը ստանալ առաջին նորությունները, առաջինը YouTube-ի կողմից։ Գրանցվեք, լայքեք, մեկնաբանեք, ես մեծ սիրով կլսեմ, կսպասեմ եւ կկարդամ ձեր մեկնաբանությունները։ Այսօր այսքանը սիրելիներս, եղեք առողջ, ուրախ եւ իհարկե բարձր դրամատրությամբ։ Շնորհակալություն, որ իմ հետ եք, շնորհակալություն, որ իմ էջում եք, շնորհակալություն, որ ես ձեզ ունեմ։ Առայժմ սիրելիներս, գրեք ձեզ հետաքրքրող թեմաները, եթե դժվարություն չէ, միգուցե թեման պատճառ դառնա հաջորդ վլոգի համար։ Առայժմ սիրելիներս, բոլորիդ լավոր եմ մաղթում եւ բարի գիշեր եմ ասում, տեսեք ինչ գեղեցիկ հրաշալի տեսարանով եմ ավարտում այսօրվա հերթական վլոգս։ Առայժմ սիրելիներս, չմոռանաք գրանցվել, բոլորիդ կսպասեմ մեծ սիրով։